Առողջապահական եւ աշխատանքի տեղեկատվական մամուլի կողմից անակնկալ ստուգայցերը շարունակվում են հարաբերության ողջ տարածքում։ Առավել հաճախ հանդիպող խախտումները արձանագրվում են մարածախ եւ մեծածախ առևտրի օբյեկտներում, ստոմատոլոգիական կենտրոններում եւ վարսավիրանոցներում։ Դիմակները ինչ հաճախականությամբ է փոխում 3:1 ջերմաչափը եւ գրանցամարզանը։ 2 անգամ ժամերով գրվածա ջերմաչափը ստորագրվել է։ 10 րոպեն 1 մաքրումա, այդ գրանցենք։ Չպետք է գրանցեք, պահանջվում է դա։ Հիմնականում բոլորը անհատական սրբիշներ են։ Սրբիշ չի կարելի։ 96% սպիրտը ֆիքսում է, ինքը չի ախտանում։ Հարկ է բացառել մարդկանց կուտակումները։ Վճարման եւ վաճառքի տաղավարների մոտ առնվազն 1.5 մետր հեռավորությամբ իրականացվում է գծանշում։ Մինչև 20 քառակուսի մետր տարածք ունեցող խանութներում միաժամանակ 2-ից ավելի մարդ չպետք է ներկա լինի։ Լուծույթը պետք է շտաբանշանակության իրերը ծածկի ամբողջությամբ ու 1 սանտիմետր ավելի լինի հեղուկը։ Բուժ հիմնարկներում, ստոմատոլոգիական կենտրոններում բժշկական նշանակության իրերի մշակումը, ախտահանումը, նախամարիազերծումը եւ մանրազերծումը պետք է ապահովի ըստ կարգի։ Փակ արտադրական տարածքներում պետք է իրականացնել աշխատակիցների մուտքի ֆիլտր։ Ջերմաչափում հեռահար կամ անհատական ջերմաչափով օրական 2 անգամ։ Աշխատանքի եւ ընդմիջման ժամերին ալկերվում է աշխատողների ելքը ընկերության վարչական տարածքից։ Գրասենյակային տարածքում ընդհանուր մուտքի ստորաբաժանումների, զուգարանների եւ խոհանոցային հատվածի մուտքերի մոտ անհրաժեշտ է ապահովել ախտահանիշներ, անձեռոցիկներ եւ փակվող աղբամաններ։ Պետք է լինի ձեռքի լվացման հնարավորություն։ Նույն աշխատասենյակում աշխատասեղանների իրենց առնվազն 1.5 մետր պետք է հեռու լինեն։ Անվտանգության կանոնները ենթակայեն պատադիր կատարման։ Չկատարման դեպքում համարված է վարչական պատասխանատվություն։ Կրկնախախտումների դեպքում կլինի ավելի խիստ։